Նիկոլ Փաշինյանը բոլորիս խաբել է, ժողովուրդ ջան։ Ոնց։ Օրինակ Ռոբերտ Քոչարյանի մեհիդն էր ասում կփռեմ մուրճը ձեռքին իբրև արդարադատության սիմվոլ 2021 թվականին։ Ռոբերտ Քոչարյանի քաղաքական առումով, իրավական առումով մեհիդը դեռևս փռված չի։ Վեթինգ էր ասում կիրականացնեմ, վեթինգը իրականացված չի։ Սերժ Սարգսյանը, ասեմ ավելին, հնարավորություն է ստանում բենեֆիսներով հանդես գալու դատարանների առաջ։ Արդարադատություն իրականացված չի։ Այսինքն Հայաստանի բոլոր ղեկավարներն ամեն դեպքում այս ժողովրդին խաբել են։ Ինչ որ մի փուլում, ինչ որ մի կետում։ Այդպես է ստացվում։ Այդպես է ստացվում։ Հիմա այդ թվում Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության ներսում մեզ բոլորիս համոզել է, խաբել է, խոսք ա տվել, չգիտեմ, դեռևս իշխանություն ա, գուցե իրականացնի, բայց շատ ա ուշացրել, որ պետք է այս երկրում ոչ մի մուկ ու ոչ մի ձուկ չպլստա։ Բայց մկներն ու ձկները շարունակում են մեր շուրջը պտտվել, մկներն ու ձկները շարունակում են իբրև մարիոնետկա Կիրիենկոների կողմից կուրացիայի ենթարկվել, մկներն ու ձկները շարունակում են Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության տակ, անկախության տակ ռումբեր տեղադրել։ Այ այստեղ բոլորից ավելի շատ մեղադրում եմ Նիկոլ Փաշինյանին։